Այսքան տարի պատարհացիս թույն են խառնել ու անխնամատուցել են։ Եվ այդ թույնից հաճույքն առել հանգիստ հանդարտ վայելել են։ Այսքան տարի կեղծ ժպիտով մաղձը թույնով ողողել են ու իմ անկեղծ հավատն առել դավադրաբար լուրը սպասել են։ Այսքան տարի էլ թույն, էլ մաղց, ատելություն դեռ զսպել են, ու են անաղ ափերիցս միայն առել ու առել են։ Այսքան տարի հետո միայն նենգությունը հասկացել եմ, ու ով զարմանք, այսքան թույնին, այսքան մաղձին քար եմ եղել դիմացել եմ։ Այսքան տարի մտածել եմ, թե ապրել եմ, թե ապրում եմ, հիմա գիտեմ, գլխի ընկել, սարսափել ու քարացել եմ։